Առավոտյան ժամը 7:31-ին ընտրատեղամասում հանձնաժողովի անդամները գումարեցին առաջին նիստը։ Վիճակահանությամբ հստակեցվեց հանձնաժողովի անդամների օրվա աշխատանքը։ Քվեատուփը կնքվեց, ընտրատեղամասում արդեն պատրաստ են ընդունել ընտրողներին։ Հանձնաժողովի նախագահ քվեարկության օրը ժամը 8:00-ին հայտարարում է քվեարկության սկիզբը և թույլատրում ընտրողների մուտքը քվեարկության սենյակ։ Համար 2 բնակչագործման տեղամասում ընդհանուր առմամբ 1313 ընտրող կա, չհաշված լրացուցիչ ցուցակները։ Ընտրատեղամասի պետ Արթուր Խառաջյանն ասում է, որ իրենց անունները ընտրական ցուցակներում չհանդիպելու դեպքում քաղաքացիները կարող են դիմել անձնագրային բաժին և վերականգնել իրենց ընտրական իրավունքը, ինչից հետո տվյալ քաղաքացիները կընդգրկվեն լրացուցիչ ցուցակներում։ Տեղամասի պետն ասում է, որ ցուցակներում անուն ազգանվան մեջ տարասխալի դեպքում խնդիրներ չեն առաջանա։ Ընդհանրապես օրենս գրքով տարասխալը, եթե մնացած տվյալները համապատասխանում են, մի տարի սխալը հիմք չի հանդիսանում անձի իրավունքները խախտելու, հա, այսինքն իրան թույլատրում ենք ընտրելու։ Իսկ եթե ինքը ցուցակներում հայտնաբերում է, որ չկա, անձնագրով ներկայանում է միանգամից անձնագրային բաժին, այնտեղից իրան տալիս են տեղեկանք, որ իրանք ունի ընտրելու, տեղեկանքով ներկայանում է մեզ, գրանցվում է լրացուցիչ ցուցակում, տեղեկանքը կցվում է ու ինքը իրանք ունի արդեն ընտրել։ Առավոտյան ժամը 8-ի դրությամբ 31:09 տեղամասում դիտորդներ դեռ չէին գրանցվել, սակայն չի բացառվում, որ օրվա ընթացքում դիտորդներ այցելեն տեղամաս։ Ընտրական տեղամասը համապատասխանում է օրենքով սահմանված պահանջներին, իսկ ընթացքում դա բնականաբար, եթե դիտորդներ վստահված անձիկ, ասենք իրանք իրանց խորհրդակցական իրավունքով կարող են գնահատել։ Սուրեն Հարությունյանը տեղամասի առաջին ընտրողն է, իր քաղաքացիական պարտքը կատարելու համար վաղ առավոտյան արթնացել է բարձր տրամադրությամբ եկել տեղամաս։ Ինչ ակնկալիքներ ունեք։ Շատ լավ ակնկալիքներ ունեմ, օրինակը վերցնի նախնին քաղաքապետից, միշտ էլ նրանից լավ աշխատի, ավելի լավ։ Այդքան բան։ Դուք պատմաճան եք ընտրողի։ Ես միշտ էլ տենց եմ։ 75 տարի ընթացքը միջքան ընտրել եմ, նույն ձևի ընտրել եմ։ Նույն ժամին առավոտյան շատ վաղը։ Ալվարդ Մնացականյանը ևս պարտաճանաչ ընտրող է, բացի այդ ասում է, որ թեթև ձեռք ունի, ում ինքը ձայն է տալիս, նա էլ հաղթում է ընտրություններում, նոր քաղաքապետից էլ մեծ սպասելիքներ ունի։ Ես ընդհանրապես միշտ լավ եմ գնում ու միշտ ընտրում եմ ու իմ ընտրածն առնեմ միշտ։ Հա, այտենց էլ, հա, միշտ տենց ալնում, նենց որ այս անգամ էլ ընտրել եմ, պետքա որ նորմալի, շատ լավլի մեր քաղաքի համար գոնե շարունակվի լավը, լավն է եղել մինչև մել։ Ընտրություններին, մեր դեպուտատին ընտրեմ։ Առավոտյան ժամ 8:40-ի դրությամբ 31:09 տեղամասում արդեն իրենց ընտրական իրավունքից օգտվել էին 15 քաղաքացիներ։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։